Վատ, շատ։ Ու շատ Ռոսիայից իջել եմ, ոտքով եմ գնում, բայց պետքա գնամ Էրեբունի։ Հիմա ո՞նց եք գնալու։ Երևի մետրոյով, հետո էլ տաքսիով։ Աշխատանքի հասել են աշխատակիցներս դժվարությամբ։ Ինչ են ասում, ինչ վիճակ է կանգառներում, մետրոյում։ Կոլապսի մեջ է քաղաքը։ Ճանապարհը փոխել ենք, իջել ենք, մետրոյով ենք եկել։ Խցանումներ էր, մինչև կայարան ավտոբուսով եկանք, այնտեղից մետրոյով։ Պետք է Էրեբունի մասիվ գնամ, իջել եմ Մարշալ Բաղրամյան, որպեսզի նստեմ մետրո, մի հատ էլ այնտեղ գնամ։ Փաստորեն իմ գնալը ինչքան եմ նստում վրես, 450 դրամ։ Ճիշտ է թե չէ։ Դե դա քիչ է։ Մետրոյում էլ ուզում եմ մի անգամվա տոմս վերցնեմ, ինձ ասում են քարտ վերցրու, ասեմ մի անգամվա համար, ասում է հա 500 դրամ մուծի, որ 500 դե, բանը մի անգամվա վճար ունենաս։ Դա ճիշտ է։ Ես կասկածում էի, ասում էի, ու կարող է գումար չունենամ, մեկ անգամվա վերցնեմ։ Ինը չէ, լավ է որ ունեի գումար, ինչու։ Խնդրեմ։ Քանի րոպե եք սովորաբար այս ճանապարհը գալիս, այսօր ինչքան ա տևել։ Այսօր ես առնվազն 45 րոպե սպասել եմ 74 համարին։ Եկել եմ, մի կերպ նստել եմ, լիքներ, նրանից հետո ասում եմ մինչև մետրո ճանապարհները փակ է։ Արդեն անհարմարություն է, ճիշտ է թե չէ։ Խնդրեմ։ Նախօրոք լսել եք ճանապարհների փակ լինելու։ Ճիշտն ասած, ես չէի լսել, թե չէ դուրս չէի գա տանից, բայց ինձ խիստ անհրաժեշտ էր Էրեբունի մասի հիվանդանոց գնալու։ Նորմալ եք համարում այսօրվա կաթվածահար վիճակը, այս օրահանդեսի։ Դա նորմալ չի ընդհանրապես։ Իսկ ինչպես պետք է կազմակերպվեր, օրինակ, որ այս վիճակը չլիներ։ Չգիտեմ, էդի ես չեմ կարող ասել։ Երևի նորմալ է էլի, որ սենց է, ինձ թվում է։